Ինքնահարչակ Դոնեցկի եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետություններում այսօր սկսվում է հանրաքվեն։ Ռուսաստանի Դաշնությունը որպես սուբյեկտներ միանալու հարցով հանրաքվեներ կանցկացվեն Խերսոնի եւ Զապարոժիայի այն տարածքներում, որոնք ռուսական զորքի վերահսկողության տակ են այս պահին։ 2014 թվականից սպասում էինք այս որոշմանը, սպասում էինք, հավատում էինք ու կասկած չկար, որ սա լինելու է ու մենք վերադառնալու ենք տուն։ Անհապաղ հանրաքվեն անցկացնելու որոշումը կայացրել է Դոնեցկի եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների հանրային պալատները։ Ամսաթվերը նշանակվել են, խորհրդարանները միաձայն ընդունել են հանրաքվեների մասին օրենքները, կենտրոնական ընտրական հանձնաժողովները հաստատել քվեարկության կարգը։ Դոնեցկի եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների բնակիչները քվեաթերթիկում պետք է պատասխանեն հետևյալ հարցին. Կողմ են Ռուսաստանի կազմմտնել որպես Դաշնության բաղկացուցիչ սուբյեկտ։ Զապարոժիայի եւ Խերսոնի շրջաններում քվեաթերթիկներում ընտրողները պետք է պատասխանեն այս հարցին։ Կողմ են, որ տարածաշրջանը դուրս գա Ուկրաինայի կազմից, ստեղծվի անկախ պետություն եւ դառնա Ռուսաստանի Դաշնության մաս։ Ինչ է փոխվելու, ճանապարհները կնորոգվեն, Լուգանսկի քաղաքներն ու շրջանները կբարեկարգվեն ու կնորոգվեն։ Հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի, Ռուսաստան դառնալու ժամանակն է։ Էլ ինչքան պետք է հանդուրժենք այս ամենը, 8 տարի հանդուրժել ենք, հերիք է։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռուստաուղերձում հայտարարել է, որ Ռուսաստանը կաջակցի Դոնբասի, Զապարոժիայի եւ Խերսոնի մարզերի բնակիչներին իրենց ապագայի վերաբերյալ որոշմանը, որը նրանք ընդունեն հանրաքվեներով։ Կրեմլը այսօր հայտարարել է, որ Ռուսաստանի կազմմտնելու դեպքում այդ տարածքների վրա հարձակումը կդիտարկվի որպես հարձակում Ռուսաստանի վրա։ Ավետիս Հարությունյան, Շմուլ Լրատվական։